Բարև ձեզ, իմ բժշկական կենտրոնից բժիշկներ։ Ես բերել եմ ձեզ ժողովրդի կողմից լիքը նվերներ։ Օ, ուրա! Շնորհակալ ենք։ Անկեղծ ասած, անակնկալ այսպիսի եւ հույզերս անսահման են շատ, խոսքերս աղքատ։ Չգիտեմ, ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել այս անակնկալի համար նաեւ իմ բժիշկներին, որովհետեւ յուրաքանչյուր իմ առաջարկություն նման ակցիաներ իրականացնելու համար իմ բժիշկները շատ հանգիստ եւ ի սրտե համաձայնվում են իմ խոսքերին, իմ առաջարկներին։ Ինչու եմ ասում իմ բժիշկներ, որովհետեւ 20 ու ձիգ երկար տարիներ մենք իրար հետ աշխատել ենք, նույնիսկ անգամ դիմացել են, պատկերացրեք ինչպիսի հերոսներ են մեր բժիշկները, ոչ միայն դիմանում են մեր յուրաքանչյուր այցելուի սխալ խոսքին, այլ նաև իմ խստությանն են իրենք դիմանում։ Դրա համար մենք վատ այցելու չունենք, բոլոր այցելուները մեզ համար հրաշալի են եւ իրենց մենք սպասարկում ենք բարձր մակարդակով։ Ես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարությանը մեր բժշկական համալսարանի ամբողջ կոլեկտիվին, որ այսպիսի բժիշկներ են իրենք կրթել, որ այսպիսի լավ մասնագետներ ունեմ, որի համար ես շատ ուրախ եմ։ Այ որի համար ես այսօր շնորհակալություն եմ ստանում իմ ժողովրդից, իմ ժողովուրդ ջան։ Ես ձեզ շնորհակալ եմ, հուզվում եմ շատ, նման անակնկալ ես չէի սպասում։ Շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ ձեր գեղեցիկ եւ այս անակնկալ վերաբերմունքի համար։ Մի քանի ժամ է մնացել նոր տարվան, եւ դա այն պահն է, որ պետք է մտորենք, թե նախորդ տարում ինչեր ենք արել, ինչ գործեր, ինչ հիշողություններ ունենք, լավ թե վատ, որպեսզի թողնենք այս հին տարում եւ գնանք նորովի նոր տարի առանց սխալների։ Սիրելի իմ ժողովուրդ, ես ձեզ ցանկանում եմ աշխարհի ամենալավը, ցանկանում եմ, որ լինեք առողջ, լինեք բարի, լինենք խաղաղ մեկս մյուսի հետ, ձեր ընտանիքներում, որպեսզի տիրի հավերժ երջանկություն եւ ուրախություն։ Իսկ այս ամենի համար ես շնորհակալ եմ Աստծուն, որովհետեւ եթե նման բան կազմակերպվել է, ուրեմն Աստված ինքը համաձայն էր, որ այսպես լինի։ Եւ նաեւ ուզում եմ, որ Աստված իր ձեռքը եւ հովանի անի մեր ամբողջ ազգին, պահի, պահպանի, հզորացնի, խաղաղ երկինք եւ ամենակարեւորը՝ ուրախություն եւ ժպիտ բոլորիս, համայն աշխարհի հայությանը։ Ես արցախցիներին չեմ բաժանում, իրենք մեր հայերն են։ Շնորհավոր նոր տարի։ Ուրախ տարի։